Փոխադարձ վիրավորանքներ, համացանցային բուռն քննարկումներ, նախկին ու այժմյան միսերի վիրտուալ հակամարտությունը ավարտվեց, երբ սկսվեց համատեղ ասուլիսը։ Տեղի ունեցավ այն, ինչ որ ունեցավ, և մենք բոլորս ցավում ենք դրա համար։ Միս տիեզեր 2019 մրցույթում Հայաստանը ներկայացրած Դայանա Դավթյանի ելույթը համացանցում հայտնվեց, թե չէ, քննադատությունների առիթ տվեց, տարազի պատճառով։ Մեր համար խուճապ սկսեց, քանի որ մենք չենք սպասում նման արձագանք։ Մրցույթի ազգային տնօրեն Գոհար Հարությունյանը միջև ասուլիսներ փորձել իրավիճակը մեկնաբանել։ Դժգոհ է եղել, քանի որ գեղեցկուհին ընկճված է եղել ու տարազը վատ է ներկայացրել։ Հաջորդիվ Դայանա Դավթյանի պատասխաններ, ինքը լավ է ներկայացրել, զգեստ է անհարմար եղել։ Շատ արձագանքներ են լինում, որ վատ ենք ներկայացել, իսկ այդ փաստից հետո, քանի որ ես գոհ եի իմ ելույթից, ինչ-որ փորձեր եղան ինձ վրա նետել այդ մեղքը, որ ես եմ վատ ներկայացել։ Երբ որ պարզաբանեցի, ես դասեցի, հավանաբար Դայանան նեղված է եղել, տեսնելով այլ երկրների ճոխ և հարուստ տարազները։ Ես երբևիցե չեմ նետել որևիցե մեղադրանք, որ վատ է ներկայացվել։ Գոհար Հարությունյանը պնդում է, որ զգեստը նախապես տեսել են ու հավանել, կարծում է փոքրիկ թերություններն էլ գեղեցկուհին իր մատուցմամբ պիտի շտկեր, բայց Գոհար Հարությունյանը դժգոհ է և գեղեցկուհու, և հասարակության պահվածքից։ Համակարծիք է նաև դիզայներ Գայանե Մանուկյանը։ Կարծում եմ, նման քննարկումները միայն վատ և բացասական ազդեցություն են ունենում առհասարակ մրցույթի հետագա հեղինակության վրա։ Համարում եմ, որ պետք է սա դաս լինի հետագա մասնակիցներին, չհանրայնացնելու այն ներքին խնդիրները, որոնք իրականում շատ հանգիստ, արագ և արժանապատիվ կարելի է լուծել ներսում։ Մրցույթի կազմակերպիչների խոսքով Դայանա Դավթյանի մեկնաբանությունները հակասել են մրցույթի կանոնադրությանը, դրա համար գեղեցկուհուն կարող էին նույնիսկ դիտխոսից զրկել։ Արփի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ԺԱՄ լրատվական։